Հովսեփյան Արցախի 5-րդ նախագահը պնդում է, որ դասագրքում կեղծիքներ են հրապարակված, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթղթի վերաբերյալ, սրա վերաբերյալ ինչ կասեք ընդհանուր, ինչ կեղծիքներ են անշում, դուք ինչ ապացույցներ Ես պարոն Հայցվոր Շահրամանյանի դիտարկումներին չեմ կարող արձագանքել այսպես, քանի որ դուք ասում եք նա ասում է, ես կարծում եմ, որ իր ասածները պետք է մեկնաբանի անձամբ ինքը։ Քանի որ դասագրքի Այո, թույլ տվեք ավարտեմ։ Դա մեկ, երկրորդ ինչ վերաբերում է կեղծիքների հնարավորությանը եւ այլն։ Այն ինչի մասին գրված է դասագրքում, գրված է մեկ տող։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը ստորագրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման մասին հրամանագիր։ Ես հիմա այս որ կարդացի, այս միայն այս տողի մասինն է խոսքը։ Կներեք, կթողեք ավարտեմ։ Կներեք, կթողեք ավարտեմ։ Երբ որ ադրբեջանցիներն Ես հասկանում եմ, կթողեք ավարտեմ։ Չէ, ես հասկանում եմ ձեր հարցը, բայց կթողեք ավարտեմ։ Եկեք պայմանավորվենք այսպես, էլի, ես կավարտեմ եւ ինձ հարց տվեք։ Եթե այդ կարգը չենք պահելու, տգեղ խոսակցություն պիտի ստացվի, ես չեմ ցանկանում այդպիսի խոսակցություն։ Շնորհակալություն։ Այսինքն այս նախադասության մասին է խոսքը։ Հասկանալի է, չէ՞։ Ինչի մասին է խոսքը։ Այլ հարցեր թե հայցադիմումում ինչ է ներկայացված, թե ինչ են ասում, կոնկրետ այս հարցն է, որ դարձել է վիճարկելի։ Սա ուզում եմ հստակ արձանագրենք։ Ոչ թե կողքից ինչ են ասել, դա ում մեկնաբանությունն է, որ падգամավորն ինչ ասեց Արցախի, որ ներկայացուցիչն ինչ ասեց, այդ մասին դասագրքի այն հատվածում, որտեղ ինչ որ մի բան է գրված, ոչ մի բան գոյություն չունի։ Խոսքը մեկ նախադասության վիճարկումն է։ Վերջացրու։ Այսինքն այստեղ խնդիրը բացառապես այդ նախադասության վիճարկումն է եւ այդ նախադասության հետ կապված դատական process-ը կտա իր պատասխանները։ Իմ պոզիցիայով, իմ դիրքորոշումով հարցը հետեւյալն է եղել։ Արցախի տեղեկատվական շտաբը համապատասխան հարավարագրի մասին հայտարարություն տարածել է 2023 թվականի սեպտեմբերի 28-ին։ Առավոտյան 10:15-20-ի կողմը ձեր բոլոր լրատվականներն այստեղ խավակված ներկայացուցիչներով բոլորիդ մոտ, բոլորիդ կայքերում, բոլորիդ եթերներում այդ մասին լուրը եղել է, ճիշտ է։ Ես կարծում եմ, այստեղ չեմ սխալվում։ Եվ բոլորիդ մոտ այդ լուրը ոչ միայն հեռացված չէ, այլև երբևէ այլ բան գրված չի եղել այդ կապակցությամբ։ Սա արձանագրում ենք որպես կարևորագույն հանգամանք։ Եթե սկսում ենք դատական process պիտի սկսել Արցախի տեղեկատվական շտաբի հետ կապված, Հայաստանի զանգվածային լրատվամիջոցների հետ կապված եւ բոլոր այն շրջանակների հետ կապված, ովքեր այդ լուրը տարածել են, ոչ միայն չեն հերքել, այլև չեն հանել մինչեւ այսօր։ Այսինքն, եթե այստեղ գործ ունենք համընդհանուր արդարադատության, գործ ունենք ընդհանրապես պատվի եւ այլ հարցերի հետ կապված, ես կարծում եմ սելեկտիվ վերաբերմունքը սխալ է։ Մնացածը արդեն կարծում եմ դատարանը իր որոշումը կայացնի եւ այդ հարցին պատասխան կհնչի բոլոր կողմերից։ Շնորհակալություն։ Օրինակ, ինչու թե ինչ իրավիճակ էր ժամանակ Արցախում, ինչ վիճակում են հայտնել մարդիկ, ադրբեջանցիները ուրեմն Ստեփանագերտի մատույցներ ունեին եւ ինչ ճնշման ներքո է ստիպված եղել Սամվել Շահրամանյանը ընթերցել այդ հրամանագիրը։ Օրինակ, ինչու այդ օբյեկտիվ հանգամանքները նկարագրված չեն։ Տպավորություն է թե նա կարդաց եւ լուծարվեց Արցախը։ Կներեք, բայց եկեք այսպես հասկանանք, էլի։ Որտեվ դա էր էլի նաեւ քննարկման առարկա։ Եկեք հասկանանք դատաքննության։ Դրան պատասխանել։ Չէ, ավարտեք։ Եվ մյուսը թվերի հետ կապված, զոհերի թվի հետ կապված, որ քարորիային նշված է 44 օրյային ոչ, դուք ասել եք հստակ թիվ չկա, բայց Ալեն Սիմոնյանը վերջերս ազգային ժողովում ասել էր թիվ կա հստակ։ Եկեք ես պատասխանատու լինեմ իմ հայտարարությունների համար եւ ես ձեզ հետ եմ երևի հեռախոսով խոսել եւ այդ մասին ասել եմ ես տարբեր նախարարություն քննչական կոմիտե եւ այլն եւ այդ թվի հետ կապված չեմ ունեցել վերջնական հստակություն, որովհետեւ բացատրել եմ, որ այնտեղ նաեւ անձնական պահեր կան, ես չեմ ներառվում այդ խոսակցությունների մեջ, դա այս պահին կարծում խոսակցության հետ որևէ կապ չունի, ոչ թե դատաքննության։ Դա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերում է ինչու մնացած հանգամանքները չեն ներկայացված։ Տեսեք, ես ինչ գրել եմ, բացառապես իմ դիտանկյունը այն է եղել, որ պիտի գրեմ այն ինչ որ փաստն է եւ ոչ թե մեկնաբանություն է։ Հասկանում եք։ Մի րոպե։ Կներեք, հիմա մենք դեբատ ենք անում։ Չի գրված այդպես։ Կներեք, չի գրված այդպես։ Կներեք, չի գրված այդպես։ Հիմա դուք ինձ հետ բանավիճում եք, թե հարց եք տալիս։ Ահա, ուրեմն երբ որ կգնաք, կկարդաք դասագիրքը, այդ հարցը կշարունակեք տալ։ Այդ ամեն ինչը թե բլոկադայի վերաբերյալ, թե Ադրբեջանի ռազմական ագրեսիայի վերաբերյալ, թե Ադրբեջանի գոյուց արածների վերաբերյալ փաստական ամեն ինչ գրված է։ Շնորհակալություն։ Եվ հիմա որ արդեն նշել եք, որ հանգամանքները այլ են, Ես հանգամանքների մասին չեմ խոսում։
Չէ, այդ փաստերը, որոնք ներկայացրել չեմ են։ խոսում։ Պարոն Հովսեփյան, բա Կներեք, եք դուք դուք հիմա- գրքեր գրում։ Կներեք, դուք ինձ արդեն անձնական հարցեր եք տալիս։ Չէ, բա եք գրում, դասագրքի